2023 թվականի հոկտեմբերի 5-ի հաղորդման վերաբերյալ որևէ միջոց չէր ձեռնարկվել, եթե հաղորդումը ինչին էր վերաբերվել, ոստիկին Վարդապետյանը եւ Շիրակի մարզի դատախազ Արմեն Չիչոյանը կոչվում են Լուսինե Քինոսյանի կողմից Աշտոնի սպանությունը պարտակելու մասին փաստերը ենթադրյալ պատվիրատու լինելու հետ կապված։ Գնալեք հետ մի բան առաջարկեմ։ Եթե հնարավոր է, այսպես հիմա ինչքան էլ տեղեկատվություն այս պահին ներկայացնեք, ինչքան էլ արագ ասեք, գնալեք պատկերացնում եք, մենք տարվա ընթացքում 14,000-ից ավելի հողոք ենք քնում, հետեւաբար ես հետեւյալը կառաջարկեմ։ Չեմ կարող ասել ճիշտ ասած այս փուլում ինչին ա վերաբերում գործը եւ ինչ ա եղել, ես կխնդրեմ անել հետեւյալը, կարող եք հենց հիմա ինձ ձեր հեռախոսահամարը փոխանցել կամ ձեր տվյալները անուն հասկանունը, մենք մի հատ կհասկանանք ինչի մասին ա խոսքը։ Ուստի կարտագանք եմ, իմ հեռախոսը համարը նշված է իմ բոլոր թիմումների վրա։ Գնալեք, բայց այս պահին ես չեմ կարող 14,000 ներդրում եմ խնդրում, էլի հարկերի քաղաքացի։ Ես չեմ կարող 14,000 դիմել ասելու։ Շատ կներեք, դուք մարդու իրավիների պաշտանի պաշտպանն եք եւ ցես փողոքան ներկայացվել, որ տրված հաղորդման վերաբերյալ 23 թվականի հոկտեմբերի 5-ից պատասխան չի տրվել։ Դուք այդ փողոքը պիտի վարույթ ընդունեք, որոշում կայացնեք։ Հիմա դուք հակադարձում եք, բայց ես կողմից ես պատասխան եմ ստացել։ Հիմա ցույց պատասխանը վերացական է, մի ասեք, ես ուղղակի հարցում եմ, ինչի եք խախտել ժամանակադրական օրենքը 19-րդ հոդվածի առաջին մասը։ Արձանագրենք, որ ՄԻՊ-ը այո, հանցագործություն է պարտակել եւ նաեւ Շիրակի մարզի դատախազ Արմեն Չիչոյանը, որտիս Արտյոմ Ադանալյանի սպանության հետ ակապված, քանի որ իրապապահ համակարգը գիտի, որ ես ճիշտ եմ, խուսափում ա փաստերի հետ առերեսվել, ես ստիպես դիմեցի ՄԻՊ-ին մտածելով որպես պաշտոնատար, սակայն խախտել ա ՄԻՊ-ը սահմանադրական օրենքը։ Կան այլ հարցեր։ Մենք ուզենք աճակցի հանդիպեմ Տիկին Տատախազին, որպես իր ընկերուհի, սակայն դա եւս չստացվեց ՄԻՊ-ի մոտ, ցավոք սրտի անիմաստ էր։ Եվ այսպես շարունակ։ Խանգարել են նորից ոստիկանները մարդկանց խաղ հավաքի իրավունքը։ Այս գործով ի՞նչ եք դուք անում։ Աշտարակ քասաղ ճանապարհին խանգարել են մարդկանց ազատ հավաքի իրավունքը։ Ես եթե չեմ սխալվում, այս գործով ընդհանրապես որևէ դիմում կամ բողոք չի ներկայացվել, եթե ինչ-որ կոնկրետ հարցեր էին տարածել։ Հարգելիներս, եթե խոսքը ընդհանուր առմամբ ոստիկանների պահվածքին ա վերաբերում, բազմից ենք խոսել այդ հարցերով։ Առասարակ քաղաքացին իրավունք ունի բողոքի ակցիա իրականացնելու եւ որ տարբերակով իրավունք ունի դա անելու։ Արդյոք ճանապարհ փակելը օրինական ճանապարհ է, որով քաղաքացին կարող է իր դժգոհությունը հայտնել։ Ես ես հարցի վերաբերյալ բազմից եմ խոսել։ Իսկ սկսանը ճանապարհ փակելը չի ընդգրկվել հավաքների ազատության իրավաչափ եղանակով իրացման կոնտեքստում, բայց հետագայում տարբեր իրավաբանական զարգացումների արդյունքում, այդվում տարբեր դիրքորոշումների զարգացման արդյունքում պետությունից այս մասով հնարավոր հանդուրժողականություն է պահանջվում եւ ամեն կոնկրետ իրավիճակում է գնահատվում, թե արդյոք այս իրավիճակում եղել է իրավաչափ, թե չի եղել։ Իմանալով առողջապահ